3 ան ժամերից սկսվեց ձյան տեղումները, հատկապես հյուսային գոտում, քանաքեր զեյթուն, արաբկիրի հյուսային մասը, ավան, նոր-նորք վարչական շրջաններ, նորք մարաշ. Տեխնիկան նախապես պատրաստ էր, խառնուրդը պատրաստ էր, սինոպտիկի հաղորդումը ճշտել էի ժամեր առաջ, որևէ խնդիր չենք ունեցել, մշակվել են ճանապարհները, սառածություն գրանցվեց, որտեղ ջերմաստիճանը իջավ մինչև մինուս 3, առավոտյան շուտ ավտոբուս ՓԲ-ի հետ ճշտել են, որ որևէ խնդիր չի ունեցել, բարեկային ծառայության գնդի հրամանատարը որևէ խնդիր չի մատնանշել, միակ բանը, որ վարչական շրջանի ղեկավարները բոլորը եղել են տեղում, հերթապահություն են սահմանել, տեղումները թույլ են եղել, առաջի ձյուններ, որպես այդպիսին, նորմային քիչ թե շատ մոտեցող. Առաջիկա շաբաթվա տվյալները վկայում են, որ գիշերը իջնում է մինչև մինուս 3, մինուս 5. Խնդրանքս է, որ բոլորը վարչական շրջանի ղեկավարները նորից հերթապահությունը սահմանեն, ԵԱՍՄ հիմնարկը առանց թերանալու խնդիրը շարունակի լուծել։ Առաջիկա շաբաթվա միակ մտահոգությունը սառածության ջերմաստիճանի անկումն է գիշերվա ժամերին։